կազմակերպվել է, նվիրված է Հայկ Բժշկյանցի անվանը։ Հուշամրցաշարի միտքը դա նա է, որ յուրաքանչյուր հայ ունենա կերպարներ, մարդ անհատականություններ, որոնք աշխարհի մակարդակով, համաշխարհային մակարդակով, համամարդկային մակարդակով ունեցել են իրոք հաջողություններ։ Հավատացնում եմ ձեզ, եթե ունեք դրսում բարեկամներ հարցրեք, հեշտ չի դրսում հասնել հաջողության։ Բայց ունենալով նորմալ մարդկային կերպար ու ունենալ նման բարձրակարգ հաջողություն ռուսական բանակում, ռուսական ցարական այդ ամբողջ համակարգում ինձ թվում է դա եւ ոչ միայն նաև Հայաստանի մասնակցելով թուրքերի դեմ պատերազմին։ Դրա համար սա ինձ թվում է պատիվ է յուրաքանչյուր մեկիդ համար եւ մեզ համար։ Ուղղակի եթե ժամանակ ունեցեք նաև լրացուցիչ կարդացեք իր կերպարի մասին։ Ինձ թվում է այնտեղից ձեր համար շատ հետաքրքիր քաղեք ու գուցե դուք էլ կյանքում ունենաք ձեզանից մեկը, չգիտեմ, որևէ տեղ կամ հենց Հայաստանում ունենա նման բարձրակարգ հաջողություն։ Իսկ գավաթի հանձնման արարողությունը, իհարկե, կհանձնում է հենց ինքը Հայկ Բժշկյանցի թոռը։ Խնդրեմ իրան։ Այո, Դուք էլ եկեք, եկեք դուք էլ նկարվեք։ Միացեք, միացեք կողքերից։ Ցանկալի չի։